Կեռասը հյութալի և քաղցր մրգերից է, հարուստ վիտամիններով, հակաօքսիդանտներով և բնական շաքարներով։ Այն ունի թարմացնող համ, ինչը հիանալի է թե թարմ օգտագործման և թե աղանդերների, մուրաբաների և սմուզիների պատրաստման համար։ Կեռասը օգտակար է սրտանոթային համակարգի համար, ինչպես նաև նպաստում է օրգանիզմի տոնուսին։ Կեռասի 100 գրամը բավարարում է վիտամին C-ի օրվա պահանջի 20%-ը։ Միկրոտարրերի վիտամին C-ի առատության շնորհիվ կեռասը համարվում է հակաբորբոքային դեղամիջոց։ Բջջանյութի պարունակության շնորհիվ կեռասը բարելավում է մարսողությունը, կարգավորում է միկրոֆլորան, պայքարում է փորկապության դեմ։ Ֆլավոնոիդների բարձր պարունակությունը կանխում է քրոնիկ հիվանդությունների զարգացումը և պաշտպանում է օրգանիզմը ազատ ռադիկալներից։ Կեռասում շատ կա նաև կալիում, որը նպաստում է սրտամկանի ամրացմանը։ Կումարինի պարունակության շնորհիվ կեռասը նպաստում է արյան մակարդելիությանը, նվազեցնում է թրոմբոզի առաջացման հավանականությունը։ Խրախուսելի է կեռասի օգտագործումը հատկապես սակավարյունության դեպքերում։ Կեռասենին վարդազգիների ընտանիքի կեռասենու ցեղի պտղատու բույս է։ Բարձրությունը հասնում է մինչև 10 մետրի, հաճախ ավելի բարձր, նույնիսկ 30 մետր և ավելի, օրինակ Կիևի անտառներում։ Կեռասենու ծառը ունի նույն բալենու տեսքը, ենթադրվում է, որ այն հայտնի է եղել Մեծ Հայքում, Փոքր Հայքում, Կիլիկյան Հայաստանում, Եվրոպայում, Դանիայում և Շվեյցարիայում դեռևս մ.թ.ա. 8000 թվականից։ Կեռասենու բնի կեղևը գորշասպիտակավուն է, բարձրությունը մինչև 15 մետր, երկարակյաց է, մինչև 100 տարի և ավելի։ Տերևները պարզ են, խոշոր, երկար, ձվաձև, սուր ծայրամասով, ատամնաեզր։ Ծաղկաբույլը նոսրածաղիկ հովանոց է, ծաղիկները խոշոր են, սպիտակ, երկար կոթուններով, երբեմն մեկական։ Ծաղկում է ապրիլ-մայիս ամիսներին։ Պտուղը տարբեր մեծության է, հյութալի է, կլոր, երբեմն բութ, սրտանման կորիզապտուղ է։ Կարմիր, վարդագույն, դեղին և սև գույնի։ Պտղահյութը անգույն, երբեմն մուգ կարմրավուն է, քաղցր է, քաղցրաթթվաշ և թույլ տտիպությամբ։ Կեռասները օգտագործվում են թարմ, չորացած և վերամշակված, օրինակ կոմպոտ, մուրաբա, ջեմ, զովացուցիչ ջրեր։ Բազմանում է պատվաստներով և մացառներով։ Պտուղները պարունակում են շաքարներ, ազոտ և այլ նյութեր։ Կորիզի միջուկը պարունակում է յուղ, որը օգտագործվում է օծանելիքի արտադրության, բնափայտը ատաղծագործության մեջ։ Պատրաստվում են երաժշտական գործիքներ։ Կեռասենին բազմանում է արմատներով, սերմերով և արմատային մացառներով։ Մեղրատու է։ Պարունակում է նաև կալցիում, մագնիում, ֆոսֆոր և այլ միկրոտարրեր։ Հարուստ է կալիումով և երկաթով։ Կեղևը պարունակում է մեծ քանակությամբ դաբաղանյութ և ներկանյութ։ Արժեքավոր է կեռասի խեժը, այն հարուստ է արաբինով։ Կեռասենու տերևներում պարունակվում է մեծ քանակությամբ ասկորբինաթթու։ Բալենու համեմատ կեռասենու պտուղները ավելի հարուստ են կարոտինով և երկաթով, սակայն զիջում են ֆոլաթթվի, B խմբի վիտամինների քանակությամբ։ Ավանդական բժշկությունը խորհուրդ է տալիս բուժական նպատակներով օգտագործել կեռասենու պտուղները աղեստամոքսային հիվանդությունների, անեմիայի, իսկ տերևները և ծաղիկները մրսածության դեպքում։ Ժողովրդական բժշկության մեջ օգտագործվում են կեռասենու պտուղները, պտղակոթերը, տերևը, բողբոջը, ծաղիկները և արմատը։ Կեռասը լավացնում է հիշողությունը։ Անտոցիանինի լավ աղբյուր է, մի նյութ է դա, որը դրական ազդեցություն է ունենում հիշողության վրա։ Ամռանը դժվար է պատկերացնել առանց մեկ ափսես սառը հյութալի կեռասի։ Շատերս այն ուտում ենք պարզապես որպես համեղ քաղցրավենիք, բայց արի ուտես, որ այս փոքրիկ հատապտուղը իսկական փրկություն է, հատկապես եթե ունեք քնի խնդիրներ կամ հոդացավեր։
Ամենահետաքրքիր փաստերից է այն, որ եթե գիշերները հաճախ ենք անհանգիստ լինում կամ դժվարությամբ ենք քնում, կեռասը բնության մեջ այն եզակի մթերքներից է, որը իր մեջ բնական մելատոնին է պարունակում, նույն ինքը քնի հորմոնը։ Քնելուց առաջ մի բուռ կեռասը կարող է ավելի լավ աշխատել, քան որոշ դեղահաբեր։ Մարմինը շնորհակալ կլինի կեռասին հոդերի առողջության համար։ Տարիքի հետ շատերի մոտ առաջանում են բորբոքումներ և տհաճ ցավեր։ Կեռասի մուգ գույնը, հագեցած կարմիր գույնը, դա գալիս է անտոցիաններ կոչվող նյութերից։ Դրանք հզոր հակաօքսիդանտներ են, որոնք իջեցնում են բորբոքումը և նույնիսկ մեղմացնում են արտրիտի նշանները։ Բացի քունը կարգավորելուց, կեռասը իսկական փրկություն է նրանց համար, ովքեր ակտիվ ապրելակերպ ունեն կամ սիրում են սպորտով զբաղվել։ Մարզումներից հետո առաջացած մկանային ցավերը կարելի է հեշտությամբ մեղմել, պարզապես մի քանի հատ կեռաս ուտելով։ Բայց սա դեռ ամենը չէ, այն հրաշալի աշխատում է նաև որպես սրտի պահապան։ Շնորհիվ իր մեջ եղած մեծ քանակությամբ կալիումի, կեռասը օգնում է օրգանիզմից հեռացնել ավելորդ աղը և կարգավորել արյան ճնշումը։ Եթե ուզում եք ունենալ առողջ և փայլուն մաշկ, ապա այս միրգը անպայման պետք է լինի ձեր սննդակարգում։ Կեռասի մեջ պարունակվող վիտամին C-ն և հակաօքսիդանտները պայքարում են ծերացման դեմ և օգնում են մաշկին պահպանել թարմությունը։ Հարուստ է շատ բջջանյութով, ինչը նշանակում է, որ լավացնում է մարսողությունը և երկար ժամանակ կուշտ է պահում։ Այսքան օգտակար լինելով հանդերձ, կեռասը բավականին ցածր կալորիականություն ունի։ Պարզապես պետք է հիշել, որ ամեն ինչում, անգամ այս հրաշք պտղի դեպքում, չափի զգացումը կարևոր է։ Կեռասի օգտագործումը պետք է խստորեն սահմանափակվի շաքարային դիաբետի, գաստրիտի սրացման, սննդային ալերգիաների դեպքում։ Կեռասի չարաշահումը կարող է հանգեցնել դիարեայի։ Սիրելի դիտողներ, իսկ դուք ո՞ր միրգն եք ամենաշատը սիրում։ Կարող եք գրել մեկնաբանությունում։ Նաև վերջում չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել ալիքին։